Եթե սիրում եք ամառային ռոմանտիկ սերիալներ, ապա պահիր այս ցանկը։ Առաջին սերիալը «Ամեն տարի հետո»։ «Ամեն տարի հետո» հուզիչ ռոմանտիկ ֆիլմ է երկու երիտասարդների մասին, որոնց սերը տարիների ընթացքում անցնում է բազմաթիվ փորձությունների միջոցով։ Նրանք ամեն տարի նույն օրը հանդիպում և վերապրում են իրենց հարաբերությունների կարևոր պահերը, հասկանալով, թե որքան ուժեղ կարող է լինել իսկական սերը։ Ֆիլմը լի է զգացմունքային պահերով, սիրով և կյանքի կարևոր ընտրություններով։ Երկրորդ սերիալը «Այս ամառ ես դարձա գեղեցիկ»։ Սերիալը պատմում է Բելի մասին, որը ամեն ամառ անց է կացնում ծովափին իր ընտանիքի ընկերների հետ, բայց այս ամառ ամեն ինչ փոխվում է։ Նա մեծացել է և սիրո, ընկերության ու ընտրությունների առջև է կանգնում։ Ջերմ մթնոլորտը, գեղեցիկ տեսարաններն ու հուզիչ պատմությունները սերիալը դարձնում են իդեալական ամառային դիտում։ Երրորդ սերիալը «Իմ կյանքը Ուոլտեր եղբայրների հետ»։ Սա երիտասարդական դրամա է մի աղջկա մասին, ով ընտանիքի ողբերգությունից հետո տեղափոխվում է ապրելու Ուոլթերների մեծ ընտանիքի մոտ։ Նա հայտնվում է երկու եղբայրների միջև սիրո, զգացմունքների ու ընտրության բարդ իրավիճակում։ Սերիալը լի է հույզերով, սիրային եռանկյունով և դեռահասների կյանքի դժվար որոշումներով։ Իդեալական է նրանց համար, ովքեր սիրում են ռոմանտիկ ու դրամատիկ պատմություններ։ Իսկ ո՞րն եք դիտելու այս ամառը, գրեք կոմենտներում։